Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, իսկ այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ 3 հունիսի 6-ին նախաքաղաքի մունիցիպալիտետի Կաջոգյուղում տեղի ունեցել մաթեմատիկայի օլիմպիադա, ներկայացնում են քարտիկների մասին։ Ախաքաղաքի մունիցիպալիտետի Կաջոգյուղի հանրային դպրոցը կազմակերպել էր մաթեմատիկայի օլիմպիադա, որին մասնակցել են աշակերտներ մունիցիպալիտետի 9 գյուղերից՝ Կաջոյից, Բարալետից, Դուրսխից, Ալաթումանից, Լոմադուրսխից, Ագանայից, Բուրնաշետից, Բեժանոյից և Իխտիլայից։ Կազմակերպիչների նպատակն է շրջանում սովորող աշակերտների մոտ առաջացնել մոտիվացիա ու սեր գրթության հանդեպ։ Օլիմպիադան կազմակերպված էր 2 մասից 8-ից 9-րդ և 10-ից 11-րդ դասարանների աշակերտների համար։ 8-ից 9-րդ դասարանի օլիմպիադայում Գրան Պրիի արժանացել Աղավնի Միքայելյանը Կաջոգյուղից։ Առաջին տեղը գրավել է Ռոբերտ Ավետիսյանը Դուրսխ գյուղից, երկրորդ տեղը գրավել է Մերուժան Ղուկասյանը Դուրսխ գյուղից, երրորդ տեղը հավասար միավորներով կիսում են Գուրգեն Գրիգորյանը Բեժանո գյուղից և Սասուն Համբալյանը Ագանա գյուղից։ 10-ից 11-րդ դասարանների աշակերտների համար օլիմպիադայում Գրան Պրիի արժանացել Մարիա Կարապետյանը Բարալետ գյուղից, առաջին տեղը գրավել Արևիկ Բալասանյանը Կաջո գյուղից, երկրորդ տեղն զբաղեցրել Նունե Ստեփանյանը Ագանա գյուղից, իսկ երրորդ տեղը գրավել Նինա Պապիկյանը Կաջո գյուղից։ Կաջոգյուղի հանրային դպրոցի աշխատակազմը շնորհավորում է բոլոր մասնակիցներին, նշելով, որ բոլորն են հաղթողներ ու չկան պարտվողներ, ինչպես նաև դպրոցի անձնակազմը հույս է հայտնում, որ հնարավորություն կունենա հաճախակի անցկացնելու նման մրցույթներ։ ATV 12 հեռուստաընկերությունը նյութը փոխանցել են Կաջոյի հանրային դպրոցից։ Շրջակամիջավայրի համաշխարհային պաշտպանության օրը հունիսի 5-ին Ծառատունգ է տեղի ունեցել Ախալքալակի մունիցիպալիտետի Վաչան և Կարտիկան գյուղերում։ Լոլի Արասյանի նախաձեռնությամբ Ախալքալակի մունիցիպալիտետի 2 գյուղերում, Վաչանում և Կարտիկանում երիտասարդների ու գյուղապետերի աջակցությամբ տնկվել է 10-ական ծառ, Սև Նոճու տնկիները տրամադրել է 10 ֆոնդը։ Վաչանում տնկիները հետևյալ կերպ են պաշտպանվել՝ 2 եկեղեցու բակում, 4 հատ դպրոցի բակում և 4 հատ գյուղի հուշահամալիրի տարածքում, իսկ Կարտիկանում բոլոր տնկիները տեղակայվել են գյուղի նորաբաց մանկական զբոսայգու տարածքում։ Բացի Ծառատունգից կազմակերպիչները նաև խոսել են էկոլոգիական խնդրի մասին և կարևորել Ծառատունգերի նշանակությունը ցամաքային ջավախքում։ Նինո Սվինդայի խնդրահարույց մանկատունը շարունակում է լքել սաները, արդեն 26 երեխա հեռացվել է մանկատնից։ Հունիսի 6-ի երեկոյան դրությամբ Նինո Սվինդայի մանկատունը լքել է 26 անչափահաս, իսկ հաստատությունից երեխաներին տեղափոխելու գործընթացը շարունակվում է։ Այս մասին իր Facebook-յան էջում հայտարարել է գործընկերություն հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Անա Դոլիձը։ Հենց այս կազմակերպությունն է դատական հայց ներկայացրել մանկատնից երեխաներին տեղափոխելու մասին 3, 6 և այսօր ևս 20 երեխա լքել են Չարի որջը։ Պետությունը հետևում է դատարանի որոշմանը և տանում է բոլոր երեխաներին, դա շատ լավ է, վաղը չէ մյուս օրը այս գործընթացը պետք է ավարտվի, ասել է նա։ Հիշեցնենք, որ հունիսի 5-ին դատարանը որոշում էր կայացրել բոլոր անչափահաս մանկատան սաներին շտապ դուրս հանել այդ հաստատությունից։ Վերջին տվյալների համաձայն գիշերօթիկ դպրոցում սովորում և ապրում է շուրջ 150 երեխա։ Դեպքից հետո լրատվամիջոցներում սկսեցին հայտնվել անչափահասների բնության մասին պատմությունները, որին նրանք ենթադրաբար ենթարկվել են դաստիարակների կողմից։ Նշենք, որ մայիսի 7-ին ՄԱԿ-ի երեխայի իրավունքների կոմիտեն Վրաստանի իշխանություններին հանձնարարեց մոնիտորինգ անել Վրաց ուղղափար եկեղեցու կառավարման տակ գտնվող Նինո Սմինդայի երեխաների տան ինտերնատում։ Եկեղեցին օմբուդսմենին և նրա ներկայացուցիչներին թույլ չէր տվել մուտ գործել մանկատուն։ Բացի այդ, հունիսի 2-ին հանրային պաշտպանը հայտարարեց, որ Նինո Սմինդայի տուն ինտերնատի հետ կապված 2016-2021 թվականներին 4 հետաքննություն է տարվում, դրանցից մեկը կապված է հնարավոր բռնաբարության, իսկ մյուս 3-ը երեխաների նկատմամբ բռնության հնարավոր դեպքերի հետ։ Քրեական գործահարուցվել Նինո Սմինդայի նախկին Գամգեբելիի հասցեին։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում 3 անձի նկատմամբ հարուցվել է քրեական գործ՝ պետական գույքի յուրացման, կեղծ փաստաթղթեր պատրաստելու, կաշառ վերցնելու և պաշտոնի չարաշահման գործի առնչությամբ։ Հետաքննությունը պարզել է, որ մեղադրյալը Սամսխի ջավախքի շրջանի քաղաքապետարաններից մեկի նախկին Գամգեբելին անձնական գույքային օգուտ ստանալու նպատակով կեղծ տեղեկություններ է տրամադրել քաղաքացիներին, որոնց հիման վրա վերջիններս խարդախությամբ գրանցել են իբրև օրինական տիրապետության տակ գտնվող հողամասեր Նինո Սմինդայի կենտրոնական այգու տարածքում նախկին մեքենաշինական գործարանում 712 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով մոտ 39,000 լարի ընդհանուր շուկայական արժեքով։ Քննության ընթացքում խարդախությամբ յուրացված հողամասերից մեկը վերադարձվել է պետական սեփականություն, իսկ մյուս հողամասը այս փուլում բռնագրաված է։ Քննությունը շարունակվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 338-րդ հոդվածի առաջին մասի, 341-րդ հոդվածի երկրորդ մասի, 180-րդ հոդվածի և 362-րդ հոդվածի երկրորդ մասերով, ինչը ենթադրում է ազատազրկում 6-ից 9 տարի ժամկետով։ Վրաստանում կորոնավիրուսով վարակման տեմպերը նվազում են, նախորդին բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 307 դեպք։
Երեկ իրականացվել է համեմատաբար ավելի քիչ թեստավորում 11117 թեստավորում, որից 5477-ը հակամարմինների արագ թեստով, 5640-ը PCR թեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է եւս 1014 քաղաքացի, երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 334519 մարդ։ Վրաստանում վարակից մահացել է եւս 24 քաղաքացի, մահերի ընդհանուր թիվը 4934 է։ Դրականության ցուցանիշը նորական 2.76%-ական է, վերջին 14 օրվա ցուցանիշը 2.88%-ական, իսկ վերջին 7 օրվա ցուցանիշը 2.98%-ական է։ Այժմ ներկայացնում ենք տեղեկություն Վրաստանում COVID-ի թեստ հանձնելու լաբորատորիաների եւ գեների մասին։ COVID-ի դեմ թեստավորումը դարձել է լաբորատորիաների թերևս ամենապահանջված ծառայություններից մեկը, այդ թվում Վրաստանում երկրի օտային սահմանները փետրվարից, իսկ ցամաքայինները հունիսից բաց են օտարերկրյա այցելուների համար։ Պատրաստման ամբողջական կուրսի մասին վկայող փաստաթղթի, այսպես կոչված COVID անձնագրի բացակայության դեպքում Վրաստանի հյուրերը պարտավոր են երկրում գտնվելու երրորդ օրն իրենց հաշվին կորոնավիրուսի թեստ հանձնել։ PCR թեստի արժեքը տարբեր կլինիկայում միջին ու 95-ից 120 լարի է, 29-ից 36 դոլար։ Պատասխանը տրվում է 1 օրվա ընթացքում իմանալու համար, թե տվյալ հյուրին որ լաբորատորիանը նպատակահարմար դիմել, պետք է կապ հաստատել կառավարության թեժգծի հետ, 144 հեռախոսահամարով նշելով կեցության հասցեն։ Մի քանի րոպեի ընթացքում հերթապահ օպերատորը մի քանի լաբորատորիայի համար կուղարկի, որոնք հյուրի համար տարածքային առումով հարմար են։ Ցանկալի է կլինիկա այցից առաջ նախապես կապ հաստատել։ Որոշ բժշկական հաստատություններ, ինչպիսիք են օրինակ Medison Holding-ը, Գիլդանի Հաձալադեվի շրջանում համաճարակի սկզբնական փուլում ունեին PCR թեստավորման ծառայություն, սակայն այլևս չեն մատուցում։ Եթե օտարերկրը այցելուն չի անցնում կրկնակի PCR թեստ, նրան 2000 լարի տուկանք է սպասվում, այսինքն 613 դոլար։ Վերջ սկսում է գործել Վրաստան-Հայաստան երկաթուղին առաջին գնացքը հունիսի 15-ին։ Երևան-Թբիլիսի-Բաթումի երկաթուղով մարդատար գնացքները կսկսեն սպասարկել հունիսի 15-ից։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտնել է Վրաստանի էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Նաթիա Թուրնավան։ Սա նշանակում է մեր հարևան և գործընկեր երկրից ավանդույթի համաձայն զբոսաշրջիկներ կժամանեն, կայցելեն մեր երկիր, կլինեն մեր սերտովյան ափերի մայրաքաղաքում զբոսաշրջային այլ վայրերում, ասել է Թուրնավան։ Ըստ նրա արդեն երևում են առաջին պտուղները, ինչ Վրաստանը բացել է ցամաքային ուղիները հարևան երկրների ուղևորահոսքն ավելացել է։ Հիշեցնենք, Վրաստանի ցամաքային սահմանը հատել հնարավոր պատվաստման ամբողջական կուրսն անցնելուց հետո PCR թեստի բացասական պատասխանով։ Չպատվաստված հյուրերն այցի երրորդ օրը պարտավոր են իրենց հաշվին կրկնակի թեստավորվել, հակառակ դեպքում 2000 լարի տուկանք է սպասվում։ Վրաստանի իշխանությունները գտնում են, որ սահմանների բացումն ու պատվաստման գործընթացի ակտիվացումը, նաև մնացած համարապակումների չեղարկումը կօգնեն վերականգնել զբոսաշրջության ամառային սեզոնին ուղևորահոսքը 45%-ով կավելանա։ Ախալքալակում վաղը տեղումների հավանականությունը 8% է, ցերեկային ժամերին 8-ի ջերմաստիճանը կկազմի 18 աստիճան, իսկ երեկոյան 5 աստիճան ջերմություն։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքան ենք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, հանդիպենք։